Ռեզերվա մեր հյուրն է Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Ռիչարդ Միլսը։ Նա արժանացել է 9 բարձրագույն պատվավոր մրցանակների պետ դեպարտամենտից։ Միասին մենք կքննարկենք Հայաստանի ներկայիս իրավիճակը, զարգացման, բրենդինգի, տուրիզմի, արտաքին ներդրումների, դեսպանի առաջնահերթությունների, երաժշտության հանդեպ մեր փոխադարձ համակրանքի և այլ թեմաների մասին։ Իմենց այստեղ մշտական աշխատակից եմ զգում։ Բարի գալուստ, ուրախ եմ, որ այսօր այստեղ եք։ Ուրախ եմ, որ կրկին այստեղ եմ։ Մեծ բավականություն ստացա, երբ առաջին անգամ ձեզ հետ զրուցելու հնարավորություն ունեցա։ Շնորհակալ եմ։ Եթե ցանկանում եք, կարող եք մեկ բաժակ սուրճ խմել և զրուցել մեկ բաժակ սուրճի շուրջ։ Ինչ կասեք։ Գիտեք, միշտ ցանկացել եմ տեսնել այստեղի սրճարանը։ Դուք համեղ տեսքով քաղցրավենիքներ ունեք։ Դժբախտաբար, այո, դրանք աներվակայելիորեն լավն են։ Մի րոպե, շեֆ խոհարարը հայ է, թե ամերիկացի։ Մենք հիանալի հայ խոհարար ունենք, շեֆ խոհարար և անձնակազմ ունենք, 3-4 հոգի, և նրանք բոլորն էլ հայ են։ Այո։ Սա հայկական քեյթերինգ ընկերությունը և նրանք հիանալի գործ են անում։ Հայկական և ամերիկյան կերակուրների գեղեցիկ խառնուրդ է։ Բուրգերներ չկան։ Իրականում կարող ես նաև բուրգեր պատվիրել։ Կարող ես պատվիրել բուրգեր, թունածիկով կամ նպերշիկով սենդվիչ, կարող ես նաև խորոված և սպաս պատվիրել։ Իրոք։ Երկուստել, թե հայկականը, թե ամերիկյանը։ Խոհանոցը փակ է կարծես, միայն քաղցրավենիք։ Սա ձեր միակ տարբերակն է։ Այս հիասքանչ տեսքով քաղցրավենիքները։ Չիզքեյք։ Ա, չիզքեյք։ Ձեր գործընկերներից շատերն են ասում, որ գաթա են սիրում։ Այո, բոլորն էլ գաթա են սիրում։ Ուզում եք չիզքեյք։ Ուզում եք չիզքեյքը կիսել, թե ամբողջը կուտեք։ Եկեք կիսենք։ Չի պատրաստվում, բայց։ Դե հա։ Միշտ չէ, որ Հայաստանում այսպիսի այցելու ենք ունենում։ Դժվար չէ բարեկազմ մնալ Հայաստանում, քանի որ սա ածխաջրերով հարուստ դիետա է, այնպես չէ։ Ամենուր թարմ եփած սնունդ է, թարմ թխված հաց, եփած բրինձ, կարտոֆիլ, սա իրոք ածխաջրերով հարուստ դիետա է։ Դժվար է, բայց պետք է ընդունել, որ շատ հաճելի է։ Համեղ է։ Շատ գայթակղիչ է, մշտապես պետք է քեզ ետ պահես, իսկ մարդիկ այստեղ այնքան արատաձեռն են։ Նրանք միշտ ուզում են, որ ամեն ինչ փորձես։ Ճիշտ է։ Գիտեք, այդ գաղափարը, այդ զսպվածությունը… Այդպիսի բան գոյություն չունի։ Այստեղ չկա։ Երբեք չես բավարարում, միշտ ավելին են ուզում փորձես։ Այստեղ ենք նստելու։ Սա հիանալի վայր է, լիճ կա և հիանալի տեսարան։ Եկեք դուրս գանք և նստենք դրսում, եթե կարելի է։ Շատ լավ, եկեք դուրս գանք։ Այո, իհարկե։ Ուզում եք օգնեմ։ Հարմար է։ Լավ։ Երիտասարդ տարիքում մատուսող եմ եղել, այնպես որ… Իրոք։ Այո։ Այստեղ Սփյուռքի արվեստագետների գործերից շատ կան։ Պետք է ասեմ, որ այստեղ նկարների կեսը ամերիկահայ նկարիչների գործեր են, իսկ մյուս կեսն ուղղակի հանրաճանաչ արվեստագետներ են նահանգներից, ովքեր տրամադրել են իրենց գործերը ցուցադրման համար։ Այսօր ինչի վրա եք աշխատել։ Դե այսօր իմ աշխատակիցների հետ պլանավորում էինք իմայցը Մեղրի, քանի որ այնտեղ վաղուց չէ եղել։ Իսկ մենք այնտեղ մի հիանալի ծրագրի ենք աջակցում, գլուխ չգովան։ Այնտեղ մի գեղեցիկ միջնադարյան եկեղեցի կա, որտեղ իրապես ուշագրավ որմնանկարներ կան, որոնք պահպանության կարիք ունեն։ Եվ դեսպանատունը ԱՄՆ-ի դեսպանի մշակութային արժեքների պահպանության հիմնադրամի միջոցով կարողանում է առանձնացնել կարևոր նախագծերը երկրով մեկ, օգնելով դրանց պահպանությանն ու վերականգնմանը։ Ահա այդպիսի նախագիծը իրականացվում է նաև այս որմնանկարների պահպանության ուղղությամբ։ Մի կտոր չիզքեյք կուտեք։ Բոլորն էլ գիտեմ, որ օրական 8 բաժակ սուրճ եմ խմում։ Հայկական թե ամերիկյան։ Ամերիկյան։ Օ, хорошо, хорошо. Չիզքեյքը նահանգների չիզքեյքի նման է, թե տարբերություն կա։ Նյու Յորքի չիզքեյքին շատ նման է։ Կարծում եք երկրները բրենդինգի կարիք ունեն։ Կարծում եմ այս դարում այո, անպայման, որ երկրները փոխանցեն այդ մեսիջը։ Այն մասին, թե ինչ ունեն առաջարկելու, որպեսզի տեղեկացվածություն լինի։ Բրենդինգը առաջին քայլն է, իսկ այնուհետև պետք է ներկայացնես այն, ինչ կարող ես առաջարկել։ Տնտեսապես ներկայացնել զբոսաշրջիկներին և այլն։ Անկեղծորեն ասեմ, որ այստեղ եղած 3 տարիների ընթացքում ինձ իրականում հաճելի էր տեսնել, որ Հայաստանը սկսել է աշխատել իր բրենդի ձևավորման շուրջ, որպեսզի հայտնի դառնա գործարար համայնքում, ներդրումային համայնքում և լայն զբոսաշրջային շուկայում։ Այս առումով ինչ եք կարծում, որոնք են Հայաստանի ամենաուժեղ և ամենաթույլ կողմերը։ Well, this country has enormous strengths, starting with… Իրականում այս երկիրն ունի հսկայական ներուժ, սկսած աներևակայելի կերպով պատրաստված ձեռնարկատիրական աշխատուժից, երիտասարդներից, որոնք տիրապետում են ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաներին, իրերում են արդյունաբերության և այլ բնագավառների։ Եվ դա հիանալի տնտեսական առավելություն է Հայաստանի համար, բիզնես առումով։
Հայաստանը շուկաների խաչմերուկ է։ Մի կողմից եվրոպական շուկա, որտեղ մուտքն ապահովված է նոյեմբերին ստորագրված համաձայնագրով, մյուս կողմից Եվրասիական տնտեսական միության շուկան, եւ Հայաստանը դա պետք է առավելագույնս օգտագործի։ Դրանք մեծ առավելություններ են։ Անկեղծ լինելու համար թույլ կողմը, ի դեպ այդ մասին այս ամիս հատկապես շատ եմ մտածել, այն է, որ Հայաստանը կարիք ունի ավելի շատ օգտագործել կանանց որպես աշխատուժ։ Համաձայն միջազգային աշխատանքային կազմակերպության, Հայաստանը նախկին խորհրդային երկրների շարքում դեռ ունի կանանց գործազրկության ամենաբարձր ցուցանիշը։ Եվ սա դեռ այն երկիրն է, որտեղ կրկին բոլոր վերլուծությունները ցույց են տալիս, որ կանայք միևնույն աշխատանքն անելով էականորեն ավելի քիչ են վարձատրվում, քան տղամարդիկ։ Եթե Հայաստանի բոլոր կանայք, որոնք ցանկանում են աշխատել, աշխատելու հնարավորություն ստանան, դա իրական մեծ խթան կլինի տնտեսության եւ երկրի համար։ Այլ ինչ ներուժ ունի Հայաստանն ըստ ձեզ եւ ո՞ր առավելություններից այն չի օգտվում, երբ խնդիրը վերաբերում է երկրի բրենդինգին։ Գիտեք, իրականում այստեղ շատ բան կա անելու, եթե խոսենք զբոսաշրջային գովազդի մասին։ Այստեղ կա արկածային ճամփորդություն, Երևանի մշակութային սրճարանային կյանքի հնարավորություններ, այստեղ կա պատմություն, հնագիտություն եւ իհարկե քրիստոնեա հավատքի յուրօրինակ պատմություն եւ քրիստոնեական սովորույթներ։ Ես երբեմն կարծում եմ, որ Հայաստանը պետք է ավելին անի, որ կարողանա այդ ամենը գովազդել, խոսելով այն բոլոր հնարավորությունների մասին, որ օտարերկրյա ճանապարհորդները կարող են ունենալ Հայաստանում։ Ըստ իմ փորձի, շատ ամերիկացիներ գիտեն Հայաստանի պատմության մասին որպես առաջին քրիստոնյա երկիր, եւ նրանք կարծում են, որ այստեղ ճամփորդելով իրենք պարզապես կտեսնեն միայն վանքեր ու էլի վանքեր։ Այստեղ կան հրաշալի վանքեր, եւ ես հաճույքով այցելել եմ դրանք։ Սակայն այստեղ անելու շատ բան կա, եւ կարծում եմ, որ օգտակար կլիներ, որ այդ ամենը ներկայացվեր։ Թերևս սա է պատճառը, որ ես մեծ ոգևորությամբ սպասում եմ ԱՄՆ-ում տեղի ունենալիք ամենամյա մշակութային մի խոշոր միջոցառման՝ Սմիթսոնյան ինստիտուտի Folklife կամ ժողովրդական կենցաղի փառատոնին, որի մասին վստահ եմ գիտեք։ Այս տարի Վաշինգտոնում անցկացվող Սմիթսոնյան Folklife փառատոնը տեղի ունենալու ազգային զբոսավայրում, որին ներկա կլինեն 100 հազարավոր ամերիկացի եւ օտարերկրացի այցելուներ, եւ կծառոցանան Հայաստանի մշակութային ավանդույթների եւ հայ օջախի սովորույթների, հայկական ճաշատեսակ հետ, և կիմանան, թե ինչպես են այդ սովորույթներն անցել սերնդեսերունդ, և դրանով կարծում եմ կներկայացվեն Հայաստանի որոշ յուրօրինակ բնագավառներ, որոնց մասին ամբողջությամբ տեղյակ չեն ոչ ամերիկացիները, ոչ էլ նույնիսկ ամերիկահայերը։ Ձեր առաքելության ժամանակահատվածում դուք ձեր և ԱՄՆ դեսպանության առջև դրել եք 4 գերակա ուղղություն։ Որոնք են դրանք։ Առաջինը երկու երկրների միջև առևտրի զարգացումն է։ Սա միշտ եղել է դեսպանատան աշխատանքի կարևոր ուղղությունը։ Սակայն կարծում եմ, երբ ես նոր եմ եկել Հայաստան, ըստ իս Հայաստանում տնտեսությունը հասել էր այն մակարդակին, որ տեղի են ունենում բարեփոխումներ։ Տնտեսությունը բավականին ազատ էր։ Գործարար միջավայրը հասել էր այն մակարդակին, որ ստեղծվել էին իրական հնարավորություններ ամերիկյան ներդրումների եւ առևտրի համար, եւ դրանցից կշահեին երկու երկրները։ Այսպիսով մենք իրականում փորձեցինք շեշտը դնել դրա վրա։ Երկրորդ ուղությունը, որը կապված է առաջինի հետ, կայանում էր դրանում, որ պետք է օգնեինք ապահովել խաղի հավասար կանոններ։ Ով որ ներդրում կատարեր, ով առևտրային հարաբերություններ հաստատեր, արժանանար նույն վերաբերմունքին, անկախ այն բանից, թե իրենք ով են, չինացի, ռուս, ամերիկացի թե եվրոպացի, որ աջակցենք հայաստանյան այն ձայներին, ովքեր ջանում են ապահովել խաղի հավասար պայմանները եւ թափանցիկություն, թե կառավարման, թե տնտեսական գործունեության մեջ։ Երրորդ գերակայությունը, սկսած հարաբերությունների հաստատման ժամանակից սոնա, եղել եւ մնում է մարդու իրավունքների պաշտպանության խթանումը, աջակցությունը մարդու իրավունքների եւ ժողովրդավարության պաշտպանությանը եւ ժողովրդավարական ինստիտուտների ստեղծմանը։ Եվ վերջապես խոսել հայ ժողովրդի հետ մեր մասին, մեր քաղաքականության մասին։ Կարծում եմ, որ դեսպանությունը մեծ աշխատանք է կատարել այս ուղությամբ, նախքան իմ Հայաստան ժամանելը։ Իմ նախորդները կատարել են ահռելի աշխատանք, բացատրելով ամերիկացիներին եւ հայերին, թե ինչպիսի կարեւորություն ունեն մեր միջև հարաբերությունները։ Այն արժեքները, որ մենք կիսում ենք, մեր պատմությունը, սակայն թերևս մենք չենք պարզաբանել հասկացրել, թե ինչ շահագրգռվածություն ունի Ամերիկայի Միացյալ Նահանգները Ուկրաինայում, որոնք են ՄԱԿ-ի բարեփոխման նպատակները եւ համաշխարհային առևտրի շուրջ։ Եվ հիմա այդ ուղությամբ ավելի շատ աշխատանք ենք տանում, խոսելով հայերի հետ, մասնավորապես Երևանից դուրս։ Կարճ ասած, սրանք են մեր 4 գերակայությունները։
Այսպիսով ձեր առաջին գերակայությունը գործարար և առևտրային հարաբերությունների խորացումն է Հայաստանի և ԱՄՆ-ի միջև։ Գյուղատնտեսությունը նույնպես առանցքային կետերից է, ճիշտ է։ Այո, մենք կենտրոնացել ենք նաև գյուղատնտեսության վրա։ Ինչու՞։ A large sector of Նախ գյուղատնտեսությունը դերևս Հայաստանի տնտեսության խոշոր ճյուղերից է, որը գուցե մյուս ճյուղերի նման մեծ գրավչություն չունի, ինչպես օրինակ ՏՏ ոլորտը, որն այստեղ զարգացել է։ Շատ ուրախացա, երբ տեսա, որ ներգրավվել եք ՏՏ ոլորտում։ Այո, այդպես է։ Կարող ենք խոսել այդ մասին, սակայն գյուղատնտեսական ոլորտը դեռևս մնում է տնտեսության կարևոր ճյուղը։ Գյուղատնտեսությամբ են զբաղված մեծ թվով հայեր, և դա կարևոր է այն իմաստով, որ կարծում եմ պետք է օգնել երկրի գյուղական շրջաններին զարգանալու համար։ Մենք հիմա կենտրոնացել ենք այն խնդրի վրա, որ զարգացմանն ուղղված մեր ջանքերը աջակցությունը չլինեն կենտրոնացված Երևանում։ Մենք դիտարկում ենք երկրի մնացած մասերը, ինչն իմ կարծիքով խիստ կարևոր է։ Դա նաև կնպաստի, որպեսզի շատ մարդիկ դադարեն տեղափոխվել գյուղական շրջաններից, ճիշտ է։ Միանշանակ, մենք նույնպես մտահոգված ենք, որ հայերը մնան այստեղ և իրենց նպաստը բերեն Հայաստանի ապագային։ Դա նաև մեր ցանկությունն է։ Էներգետիկ ոլորտը նույնպես առանցքային նշանակություն ունի, քանի որ, ինչպես ես հասկացել եմ, այս ոլորտում վերջերս կատարվել է ամենաամենախոշոր ներդրումը, ճիշտ է։ Միանգամայն ճիշտ է։ Ներդրումը կատարվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում հիմնադրված ընկերության կողմից Հայաստանի հիդրոէներգետիկայի ոլորտում, և այդ ներդրումից մենք գոհ ենք մի քանի պատճառներով։ Նախ, այն օգնում է Հայաստանի էներգետիկ ոլորտի դիվերսիֆիկացմանը, ինչը կարևոր է յուրաքանչյուր երկրի համար։ Կարևոր է կախված չլինել էներգետիկ միայն մեկ աղբյուրից, ցանկալի չէ, որ ձեր էներգիան գա միայն մեկ երկրից, և այլն։ Այդ իսկ պատճառով Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձել է դիվերսիֆիկացնել, և ուրախ ենք տեսնել, որ Հայաստանը դիվերսիֆիկացրել է նաև էներգետիկ ոլորտը։ Դա հսկայական կարևորագույն ներդրում էր, և այն հաջողված է։ Դա ազդակ էր նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների ներդրողներին, հատկապես էներգետիկ ոլորտում։ Սա այն վայրն է, որտեղ կարելի է զբաղվել գործարարությամբ, և դրա համար հնարավորություններ կան էներգետիկ ոլորտում։ Ուրեմն այս ներդրումը ԱՄՆ-ի ներդրումներից Հայաստանի պատմության մեջ ամենախոշորն է։ Այո, հրաշալի է։ Մենք գոհ ենք դրանից։ Ինչ եք կարծում, ինչ պետք է արվի, որպեսզի Հայաստանը ավելի գրավիչ դառնա գործարար ներդրումների համար։ Առաջինը, դուք շատ ճիշտ շեշտեցիք, և ես կարծում եմ, որ կառավարությունն աշխատում է այդ ուղղությամբ, և բավականին լավ է աշխատում, ներկայացնելով և գովազդելով Հայաստանը, ձևավորելով Հայաստանի բրենդը, խոսելով այն մասին, թե ինչ է առաջարկում Հայաստանը ներդրողներին. Մուտք դեպի այս բոլոր շուկաները, հիանալի դիրքը, այս կիրթ և ժամանակակից աշխատուժը, որ Հայաստանն ունի, սա առաջին քայլն է, և կարծում եմ, որ կառավարությունն այդ անում է։ Նրանք, ինչպես ասել եմ, տնտեսության մեջ արել են բարեփոխումներ։ Սա բավականին բաց տնտեսություն ունե և բավականին հեշտ է այստեղ սկսել բիզնես կամ առևտրային հարաբերություններ հաստատել որևէ մեկի հետ։ Դուք գիտեք, որ Համաշխարհային բանկը ունի բիզնեսի վճարման վարկանիշային ցուցիչ, և Հայաստանը ստանում է շատ բարձր ցուցանիշներ, ու դա շատ դրական երևույթ է։ Ինչ կասեք զբոսաշրջության մասին։ Ինչ է հարկավոր անել ցեզ, որպեսզի Հայաստանում զբոսաշրջությունը զարգանա։ Չնայած ես անձնապես զգում եմ, որ վերջին մի քանի տարիների զբոսաշրջությունը զարգացել է։ Միանշանակ, ես էլ եմ այդպես զգացել։ Թվերը դա ցույց են տալիս։ Օտարերկրյա զբոսաշրջիկների թիվն ավելացել է։ And with something we're focused on, USAID here, we're now putting Մենք ԱՄՆ մզգշեշտը դրել և իր ռեսուրսներն ուղղել ենք զբոսաշրջության ոլորտին։ Կարծում եմ տեղյակ եք, իրականացվում է մի հիանալի ծրագիր, որը կոչվում է Իմ Հայաստան ծրագիր։ Եվ այդ ծրագրի շրջանակներում ԱՄՆ մզգ-ն համագործակցում է Սմիթսոնյան ինստիտուտի հետ, որն, ինչպես գիտեք, աշխարհի խոշորագույն թանգարանային և հետազոտական համալիրներից է, և նրանք ուղարկել են իրենց մասնագետներին այստեղ, որպեսզի շատ գործնական միջոցներով օգնեն երկրում զարգացնել զբոսաշրջության ոլորտը։ Օրինակ, օգնում են Գյումրու կամ Կապանի արհեստագործներին, որ շուկա մտնեն և ներկայացնեն այնպիսի ապրանքներ, նմուշներ, որոնք կհետաքրքրեն օտարերկրյա զբոսաշրջիկներին։ Օգնում են, որպեսզի նրանք ներկայացնեն իրենց ապրանքը, դրա պատմությունը և դրա կապը Հայաստանի հետ։ Բաներ, որ կարևոր չեն թվում, սակայն իրականում շատ կարևոր են միջազգային զբոսաշրջության շուկայում, և Իմ Հայաստան ծրագիրը իրականացնում է դա։ Նրանք նաև օգնում են գովազդել Հայաստանը։ YouTube-ում տեղադրում են հոլովակներ, գովազդում են Հայաստանը սոցիալական լրատվական հարթակներում։ Դա իրականում հոյակապ ծրագիր է։ Սա զբոսաշրջության խթանման մեկ եղանակ է։ Մեկ այլ պատճառ, որ մենք աջակցում ենք զբոսաշրջության ոլորտին, իհարկե, ինչպես դուք նշեցիք, գյուղական շրջաններում տնտեսության զարգացումն է, և դա մեր ուշադրության կենտրոնում է։ Օրինակ, Իմ Հայաստան ծրագիրը կենտրոնացած է այն բանի վրա, որ զբոսաշրջիկներին տանի Երևանից դուրս։
Մեր ուսումնասիրությունները եւ վերլուծությունները ցույց են տալիս, որ երբ զբոսաշրջիկները գալիս են, նրանք գալիս են Երևան, որը իրոք հիանալի վայր է։ Այստեղ շատ բան կա անելու, սակայն նրանցից քչերն են երկար ժամանակով դուրս գալիս Երևանից։ Նրանք ճամփորդում են Գառնու տաճար կամ Գեղարդի վանք, սակայն չեն գնում մեկ այլ տեղ գիշերելու եւ գումար ծախսելու Երևանից դուրս։ Ուստի այս ուղությամբ աշխատում է Իմ Հայաստան ծրագիրը, փորձում է մարդկանց տանել Երևանից դուրս, որպեսզի նրանք հասկանան, որ բավականին բան կա անելու եւ արժի ճամփորդել Հայաստանի այլ հիանալի վայրեր։ Իսկ կոնկրետ ինչպես են նրանք դա անում։ Իմ Հայաստան ծրագիրը առանձնացրել է 3 շրջան, որոնք նրանք կոչում են հանգույցներ, զբոսաշրջային հանգույցներ։ Կանգնեցրեք ինձ, երբ ձեզ հոգնեցնեմ։ Սակայն նրանք ստեղծել են տուրիստական այս հանգույցները, եւ գաղափարը կայանում է նրանում, որ զարգացնում են դրա շրջակայքը։ Եվ ես մի հետաքրքիր բան սովորեցի։ Զբոսաշրջիկներին պետք է, որ հանգույցում լինի 4 կամ 5 ժամանցի կամ զբաղմունքի վայր։ Եվ միայն դրանց արկայության դեպքում է, որ նրանք այդ վայրը կընտրեն նաև որպես գիշերակացի վայր։ Այսպիսով աշխատանքները ընթանում են այդ ուղությամբ, որ ապահովեն զբոսաշրջային ժամանցի կամ զբաղմունքի 4 կամ 5 տարբեր վայրեր, օրինակ Գյումրիում։ Լավ։ Հետո նրանք այդ մասին գովազդում են։ Ասենք այնտեղ կա խաղողի այգի, որ կարող եք այցելել, կամ մի հրաշալի վանք։ Կարող եք հետևել թռչունների թռիչքին։ Նրանք նաև ապահովում են հայաստանյան կառավարության դերն այս ծրագրում, ինչը կայանում է համապատասխան նշանների, ցուցանակների ապահովման մեջ։ Սա հասարակ հարց է թվում, սակայն շատ կարևոր է իմանալ, թե ինչպես հասնել այդ խաղողի այգի։ Եվ կա մի ճանապարհ, որ տանում է դեպի այդ վանք։ Այնտեղ կա մի խաղողի այգի եւ մի նշան, որը ցույց է տալիս, թե ինչպես հասնել այնտեղ։ Կարևոր է, որ զբոսավարները կարողանան բացատրել նաև, թե ասենք ինչ կապ ունի խաղողի այգին վանքի հետ։ Գիտեք, որ վանականները 600 տարի առաջ հոգ են տարել խաղողի այգիների մասին։ Կարևոր է կապը գտնելը։ Եվ օ՜, շատ բան կա անելու Գյումրիում։ Եկեք գնանք։ Ճիշտ է։ Այսինքն հայտնի են դարձնում նաև այդ վայրերը, ոչ միայն Երևանը։ Պատճառ կա այցելելու մի քանի օր ժամանակ անցկացնելու Գյումրիում։ Կարող եք համոզված լինել։ Վերջերս մենք հանդիպեցինք Մարկոս Միլլերի համերգին։ Այո։ Ինչ կապ ուներ այդ համերգի հետ դեսպանությունը։ Շնորհակալ եմ, որ նշեցիք այդ մասին։ Լավ ժամանակ անցկացրեցիք։ Ես շատ լավ ժամանակ անցկացրեցի։ Դուք շատ բարի։ Ձեր խոսքը շատ զվարճալի էր։ Մինչև հիմա հիշում եմ ձեր համեմատությունը հայերի եւ ջազ երաժշտության։ Դա իրոք զվարճալի էր։ Կարծում եմ, հայերի եւ ջազ երաժշտության մեջ կան շատ նմանություններ։ Ջազը մերթնդմերթ կանոնները խախտելու մասին է։ Դա որոշ չափով անհատական է։ Դա նաև նոր բաները տարբեր ձևերով իրար ձուլելն է։ Եվ երբ ես մտածում եմ կանոններից խոտորվելու կամ ինչ-որ բաներ միախառնելու, ինչ-որ բան նորովի ու խիստ անհատականացված ձևով անելու մասին, ես մտածում եմ Հայաստանի մասին։ Հիանալի համերգ էր։ Մարկուսը հիանալի կատարող է եւ կարող եմ ձեզ մի պետական գաղտնիք ասել։ Հանդիպել եմ նրան կուլիսների ետևում։ Նա հիանալի եւ շատ հանգիստ մարդ է եւ ոչ դիվա։ Նա ինձ հարցրեց. «Կարծում եք նրանց դուր կգա»։ Ասացի, որ վստահի ինձ, որ նրանք ուղղակի կսիրեն։ Դե դուք ընդհանրապես ջազի սիրահար չեք։ Ոչ, ամենևին ոչ։ Ոչ։ Ես սիրում եմ ջազը եւ ես շատ ուրախ եմ, որ այստեղ ջազը շատ սիրում ու գնահատում են։ Մենք գոհ մնացինք, որ պարոն Միլլերին հրավիրեցինք այստեղ ելույթ ունենալու համար։ Գիտեք, որ ամերիկյան երաժիշտների ենք բերում այստեղ, նաև արվեստագետների, քանի որ մի կողմից դա շատ հաճելի է ու նաև ցույց ենք տալիս ամերիկյան ապրելակերպը, ամերիկյան արժեքները, մշակույթը, և դա իրականում հանգեցնում է կապի հաստատման։ Գիտեք, քաղաքականությունը, դիվանագիտությունը երբեմն կարող են բաժանել։ Դժվար է հասկանալ, սակայն արվեստը, լինի երաժշտություն կամ ֆիլմ կամ թատրոն կամ պարզ, իրականում կապում են մարդկանց։ Եվ մենք դրական արձագանք ենք ստանում թե Հայաստանից եւ թե հայերից, երբ այստեղ հրավիրում ենք երաժիշտների։ Կապ է հաստատվում եւ հնարավոր է դառնում ինչ-որ բան սովորել ամերիկյան կյանքի եւ մշակույթի մասին։ Կարծում եք հավասարապես կարևոր է, որ հայ կատարողները գնան եւ ելույթ ունենան ԱՄՆ-ում։ Միանշանակ, եւ ես խրախուսում եմ հայաստանյան կառավարությանը, որքան հնարավոր է շատ արվեստագետների տանել Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Այստեղ հարուստ մշակույթ կա։ Կապում է նաև Սփյուռքին։ Ընդգծում է կապերը եւ մեր ավանդույթները։ Armenian Americans have made great contributions. Գիտեք, որ ամերիկահայերը մեծ ավանդ ունեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Քիմ Քարդաշյանից մինչև Շերը եւ Վիլյամ Սարոյան, ում բոլորը գիտեն։
Փիթեր Բալաքյան ու բանաստեղծությունները մենք բոլորս կարդում ենք։ Նա վերջերս անցյալ տարի շահեց նաև Պուլիցերյան մրցանակը։ Մարդիկ, ինչպիսին է Ռուբեն Մամուլյանը, հիանալի ռեժիսորը, ով կարծում եմ քիչ է հայտնի, սակայն ով օրինակ Բրոդվեյում բեմադրել է Օկլահոմա ներկայացումը։ Կա հիանալի ավանդույթ, և ես կարծում եմ հիասքանչ կլինի ընդգծել դա մեր երկու երկրների մեջ մշակութային փոխանակումներով։ Այսպիսով, ում կցանկանայիք հաջորդը հրավիրել այստեղ։ Երազանքների երաժիշտը Հայաստանում։ Երազանքների երաժիշտ կարծում եմ Բիոնսեի նման մեկին, հիանալի կլիներ։ Նա այնքան համարձակ է։ Ես դա չէի ակնկալում։ Կարծում եմ նա մեծ ազդեցություն կունենար այստեղ։ Այո, իհարկե, աներևակայելի մեծ գումար պետք կլինի նրան այստեղ բերելու։ Այո, ավելին քան Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանությունը կարող է վճարել։ Սակայն, Բիոնսե, եթե մեզ դիտում ես, սա բաց հրավեր է, կարող ես մնալ իմ տանը։ Վերջին անգամ Ջորջ Քլունին, այս անգամ Բիոնսեն։ Այո, Բիոնսե, ճիշտ է։ Հուսամ Բիոնսեի հետ բախտս կբերի, ի տարբերություն Ջորջ Քլունի, ես նրան չհանդիպեցի։ Գիտեք, դա ուղղակի կարող է տեղի ունենալ, ժամանակ կա։ Ժամանակ կա, Ջորջ։ What would you like? Ինչ կցանկանայիք, որ աշխարհում իմանային Հայաստանի վերաբերյալ։ You know, I would like people to know, as I mentioned, կցանկանայի, որ մարդիկ իմանային, ինչպես արդեն նշեցի, որ Հայաստանի երիտասարդները իսկապես տպավորիչ են։ Այս երկրի երիտասարդությունը ակտիվ են հասարակական կյանքում, նվիրված են, անտարբեր չեն։ Այստեղ շատ ստեղծարար են։ Հայաստանում կան բազում մարտահրավերներ։ Ես դա գիտեմ, դու դա գիտես, սակայն երկիրը այնքան բաների է հասել 25 տարվա ընթացքում, որ ինձ ոգեշնչում է։ Կարծում եմ գիտեք, որ ես 1991-ին, 1992-ին, 1993 թվականներին եղել եմ պետ դեպարտամենտի Հայաստանի վարչության առաջին պաշտոնյան, իսկ ավելի պարզ ես այն մարդն էի, ով ամենօրյա աշխատանք էր կատարում Հայաստանի հետ։ Հետևում էի, թե ինչ է կատարվում։ Հիշում եմ, թե ինչ էր կատարվում այստեղ 90-ականների սկզբին, այն մութ օրերը, և գիտեմ, թե որքան է զարգացել երկիրը։ Երբեմն ես տեսնում եմ, որ հայերը չափազանց հորրետես են, չափազանց ֆատալիստ, և ես նրանց հիշեցնում եմ, տեսեք ինչերի եք հասել 25 տարիների ընթացքում, դա պետք է ոգեշնչի ձեզ։ Ինչ կարգախոս ըստ ձեզ կսազի Հայաստանին։ Աստված իմ, կարգախոս Հայաստանի համար։ Հայաստանը յուրօրինակ վայր է, որն ունեցել է ողբերգական պատմություն, սակայն մեծ վերապրում։ Ինչպես գիտեք, հայկական վերջին պետականությունից 500 տարի անց գոյություն ունի նոր Հայաստան, և այն առաջ է շարժվում։ Այն հարթում է նոր ճանապարհ։ Գուցե խրոխտ առաջ շարժվող Հայաստան, կամ Հայաստանը խրախուսում է համարձակներին, նման մի բան։ Մի բան, որ ընդգծում է այդ ոգևորությունը։ Եվ քանի որ հեռանում եմ, ինձ ոգևորում է այս երկրի ապագան։ It's a real joy to Հաճելի աշխատել ոչ միայն պայծառ դիվանագետի, այլև շատ ազնիվ մարդու հետ։ Այնպես որ ես համարում եմ առավելություն նրա հետ աշխատելը, և ես դա գնահատում եմ։ Դեսպան Միլսի հետ աշխատելը հաճելի էր։ Իմ աշխատանքային գործունեության ընթացքում աշխատել եմ տարբեր դեսպանների հետ։ Նա շատ դրպանեկատ է որոշում ներկայացնելիս, հարգում է մեր աշխատանքը և հավատում մեր ճշմարիտ գործին։ Նման ջեր մարդու հետ աշխատելը արդեն մեծ բաղականություն եւ հաճույք է։ Այն չհայտնաբերված գանձ է բազմաթիվ մարդկանց համար։ Հայաստանի մասին Ամերիկայում շատ չես լսի, սակայն այն հրաշալի վայր է, այն հյուրընկալ է, ունի բազմաթիվ հետաքրքիր քիր և բացահայտման արժանի վայրեր։ Ինձ այստեղ դուր է գալիս։ Երրորդ անգամ եմ գալիս այստեղ և ուղղակի հիացած եմ այս երկրով, նրա ժողովրդով, բնությամբ, և այն ինձ միշտ հետ է կանչում, երբ ամեն անգամ մտածում եմ հեռանալու մասին, ինչ-որ բան ինձ հետ է բերում։ Այն գեղեցիկ երկիր է, սիրում եմ շաբաթ-կիրակի օրերին ճամփորդել և արշավների գնալ, կամ այցելել հին վանքեր, գնալ նոր ավանք, գինի համտեսելու։ Հայաստանը հրաշալի վայր է, դուրս եկեք Երևանից, այնքան բան կա տեսնելու, այցելելու, սիրում եմ արշավի գնալ, գնացել ենք նաև ճամբարային ուղևորության, հանդիպել ենք տեղացիների հետ և շատ բան ենք սովորել նրանց մասին։ Կարծում եմ, աշխարհն իրոք կարիք ունի զգալու հայկական հյուրընկալությունը, այն անկեղծ է, մարդիկ ձեզ հրավիրում են իրենց տուն, ձեզ հետ կիսում են ինչ ունեն, որպեսզի դուք ուղղակի զգաք, որ ձեր գալը բարի է, գնահատված և հարգված։ Կարծում եմ, այս ամենը ևս ինձ հետ կտանեմ այստեղից, և դրանով կկիսվեմ այլ մարդկանց հետ, Հայաստանից դուրս։
Կարծում եմ, աշխարը պետք է իմանա, որ Հայաստանը շատ դինամիկ վայր է, ապահով և շատ բան ունի առաջարկելու տուրիստներին. I see Armenia as a very rich culture, a rich history, very hospitable. I have always felt welcome when I go out and Հայաստանն ունի հարուստ մշակույթ, հարուստ պատմություն, հյուրընկալ է։ Գալիս միշտ բարի է եղել։ Երբ դուրս եմ գալիս եւ փորձում եմ օգտագործել լեզուն, իմիջայլեց հայերենը դժվար լեզու է։ Հայերը միշտ խոհում են եւ պատկերացնում են, թե մենք ինչ ենք ուզում ասել։ Ուզում են շփվել մեզ հետ եւ թերևս այդ շփումը հիասքան չէ։ Հայաստանից դուրս չհայտնաբերված գանձը միգուցե հայկական խոհանոցն է։ Սիրիացս ուտեստը տոլման է։ Սիրիացս ուտեստը տոլման է։ Կարմիր գինի։ Գաթա մեկ բաժակ կարմիր գինով։ Մի խոսքով դեսպանատունն ավելին է, քան վիզաները։